Ձեզ ողջունում ենք online business project-ում եւ այս անգամ ձեզ ներկայացնում ենք Faberlic ընկերության նոր ակցիան բոլոր նոր գնորդների համար։ Ընկերությունը նվիրում է 9000 դրամ ձեր հաշվին, շտապեք գրանցվել, կատարել ձեր գնումները, ձեր անձնական գնումները Faberlic ընկերությունից, ստանալ ողջ տեսական վրա 20% վերջ, ստանալ տան մաքրող 3 հավաքածու Եվ այլն մեր ընկերության մյուս ակցիաները՝ օգտվել սպառավաճառքներից, օգտվել մեկնարկային ծրագրի նվերներից եւ իհարկե հենց հիմա շտապեք գրանցվել եւ ստանալ 9000 դրամ ձեր հաշվին մեր ընկերության կողմից։ Մաղթում ենք ձեզ հաճելի գնումներ։ Դրեք պլյուսիկներ կոմենտարիաներում, եթե ձեզ հետաքրքրեց մեր առաջարկը։